Sirius Prime Residence. Yerevani Norkentrona. Բան մանուկյան բազմից է եւ ընդդիմադիրների եւ հասարակական սեկտորի ներկայացված ինձարարողների ծնողների կողմից ընդգծվել, որ Հայաստանը իրավապահ համակարգ գոյություն չունի, գլխավոր դատախազություն գոյություն չունի, հետեւաբար գոյություն չունեցող կառույցից պահանջելը իշխանով է իմաստավոր։ Մի անգամ եւս կվավերացնենք, այնուամենայնիվ շատերը լսում եք, որ շարունակաբար խոսվում է այն մասին, որ այս կպեական պարագլուխները տևական հանցագործություններ են գործում տարբեր աշճանի, տարբեր որակների, եւ հիմա ժամանակն է, որ այո, իրավական դաշտ նաեւ փոխանցվի այդ հայտարարությունները, որոնք անում են, նախ որպեսզի մերկապարանոց չհնչեն, իրավական հիմք ունենան, եւ մենք հետո հասկանանք, ընթացք տալիս են ի վերջո այդ հանցանքներին, եւ այդ հանցանքների գնահատականը մենք պիտի կարողանանք ստանալ նաեւ մեր ժողովրդի պահանջով։ Եվ դուք հիմա նշեցիք ծնողներին, ես ասեմ, որ շատերը մոռանում են ասել, որ այս շարժումը հենց ծնողների, հերոսների ծնողների օշնությամբ է սկսվել, եւ այդ օշնությամբ էլ հաղթանակը նշվելու է։ Բայց սպասելիքներ կան ունի դատախազությունից, օրինակ նախկին դատախազը մեկ անգամ մեկնաբանելով ասել էր, որ հիմքեր չկային այդ ժամանակ։ Ես իրատեսեմ, ես գիտեմ, որ սպասելիք այդ իմաստով, ինչպես որ մենք ենք ուզում, չի լինելու, որովհետև ձեր ասած դատախազը մի անգամ բաց հայտարարել է, որ ինքը զեկուցում է այսօրվա վարչապետին, այսինքն նա անում է նրա հրահանգները, դե նա էլ ասել է բացի դատախազից, նաև դատավորների համար կա այդպիսի դատավոր, որ իմ հրամանը, այսինքն իրավական համակարգը գտնվում է իր ափի մեջ։ Դե մարդը, բայց կարծես ափը բաց է թողել, հիմա հեծանիվ քշելով է զբաղված, ես այդտեղ շատ ազնիվ միտում եմ տեսնում, ասում եմ, որ ես իրավիճակին չեմ տիրապետում, ես անցել եմ իմ սպորտա ձևին։ Հույս ունեք, որ այդ արանքից, այդ արանքից կօգտվի և դատախազը ոչ կզեկուցի այլ ձեր դիմումին ընթաց կտա։ Եթե անգամ ընթացք չտրվի կամ ձևակ լովուտի մեջ հայտնվի, միևնույն է, մենք պարտավոր ենք իրավական դաշտ փոխանցել այն, ինչը հայտարարում են։ Ես գոնե գիտեմ, որ դարակազմիկ հանցագործների հետ գործում եմ, եւ ես գիտեմ, որ իրավական գնահատականը լինելու է նաեւ քաղաքական գնահատական, որը կլինի իշխանապողությունից հետո, եւ այդ ժամանակ վստահորեն ձեր բոլորի առջև կանգնած կասեմ, որ այո, արդարադատությունը հաղթելու է։ Ես եկել եմ, որ հանրությունը գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի տեսնում է Իգոր Փաշինյանի տանիքի անդամների չեմփլին, իր մոտ հարց է առաջանում, այդ դեպքում որքանով պետք է արդարադատությունը պահպանի նույն գլխավոր դատախազը, օրինակ երբ որ ինչ-որ իրական գործեր առաջանում նրանց հետ սեր դարաշրջությունը ունեցող անձանց հետ։ Վայլակ ջան, արդեն ասացի, որ այո, ես մտածում եմ, որ նա չի կարող ընթացք տալ եւ ձևական բնույթ գուցե իրենց կողմից կրվի, բայց մենք պարտավոր ենք իրավական դաշտ փոխանցել այն հայտարարությունները, որոնք անում են։ Իհարկե չի կարող, մենք բոլորս ենք համոզվել դրանում, նրանք միայն պատժում են նրանց, ովքեր դեմ են իրենց քաղաքական կուրսին, իսկ այդ կուրսը որն է, ես բազում անգամ եմ հնչեցրել, որ օտարի շահերի սպասարկում է կատարվում։ Մենք չկանք, մենք ընդհանրապես տեսանելի չենք, եւ ուրեմն այսեղի գործիչների, իշխանությունը զավթացների մասին է խոսքը, եւ նրանք, ովքեր դրսից են գործում, Հայաստանը շրջանցվել է, հայ մարդը շրջանցվել է, այսօր խոսում են ամեն ինչից, տարածաշրջանում նոր պատերազմներ է հասունանում, մեր դերը որն է, մսկի դեր չեն էլ տեսնում, մեզ տեսնում են դուրս այս տարածքներից, կամ սա պիտի այստեղ ունենայից ռազմական ներկայությունը, կամ են մյուսը, որպեսզի իրենց հարցերը լուծեն, Իրան, Ռուսաստան, մյուս, մենք չկանք, մեզ չեն նկատում, այսինքն մեր երկիրը որպես միավոր այլևս գոյություն չունի իրականում։ Այն թղթի վրա ինչ կա, ինչ չկա, դա էլ է կամաց-կամաց հանձնում, մանավանդ որ ասել են, որ կադաստրի վկայական էլ չունենք։ Դեպետ այդ վկայականը հետո տեսա, որ այն գիրքը, որը իր սիրելի Էրդողանը նվիրեց, դա նաև իր մեջ պարունակում է այդ վկայականը։ Պարոն Մարոյան, ասում եք Հայաստանը չկա, բայց նույն օրինակ Սերգեյ Լավրովը Հայաստանի արտգործ նախարարին հարցում է, արդյոք Հայաստանում կվադրոբերներ կան։ Հիմա եթե Հայաստանը չկա, բայց կվադրոբերներ կան Հայաստան։ Ես Սերգեյ Լավրովի հայտարարությունները իմ համար որևէ նշանակություն չունեն, ես մի անգամ ասել եմ, ես նրան համարում եմ ժամկետանց քաղաքական գործիչ, եւ այն առումով, երբ պատերազմը ուրեմն երկու եղբայր
պետությունների մեջ եղավ, ես ծա համարում եմ նաև իրենց դիվանագիտական պարտությունը։ Եվ նրա ասած ինձ համար որևէ հիմք չի, որևէ գնահատական պարտություն։ Ես ուզում եի ասել, որ Ռուսաստանը ամեն դեպքում ընդունում է, որ Հայաստանը որպես սուբյեկտ գոյություն ունի։ Դե պետք է ընդունեն այնքան ժամանակ, մինչև այդ փաստացիորեն արդեն տարողեն ամեն ինչ, եւ հիմա խոսում են նոր տարածքների հանձնման մասին, եւ ես չեմ տեսնում որևէ ուժ, որը գա կանգնի միանա սրբազան շարժման, ասի մենք տերենք մենք մեր երկրին, եւ մենք այո այդ տարածքները պաշտպանելու ենք, չենք թողնելու, որովհետեւ մենք պետք է կարողանանք չէ սերունդներին ինչ որ բան փոխանցել, հոճի կարելի մսխել ամեն ինչ, հոճի կարելի վերացնել աչքներից առաջ մի ամբողջ պետություն, երկիր, որը դարերի հազարամյակների կենսագրություն ունի։